Սիրելիներս խոսելով կենդանակերպի 12 նշանների դիցաբանության և միֆոլոգիայի մասին, այսօր ուզում եմ խոսել համաստեղությամբ կշեռքի մասին։ Կշեռքն էլ իր այսպես հետաքրքիր միֆոլոգիան ունի իր պատմության մեջ։ Ուրեմն կշեռքը ամենասկզբից աստղը նմանեցրել են կարիճի աքցանների։ Եվ ամենասկզբից կշեռքը որպես առանձին համաստեղություն չի դիտարկվել։ Հին հույնները կարծում էին, որ այդ աստղերը իրականում հարևան կարիճի հսկա աքցաններն են։ Մինչև հիմա էլ կշեռքի երկու ամենապայծառ աստղերի անունները արաբերենից թարգմանաբար նշանակում են հյուսիսային աքցան և հարավային աքցան։ Ինչպես հայտնվեց հենց կշեռքը, հետո հին հռոմեացիները որոշեցին առանձնացնել այս աստղերը, նրանք նկատեցին, որ արևը մտնում է այս համաստեղության մեջ, երբ որ գնում ենք հոկտեմբեր ամիսը, օրը այսպես գիշերն ու ցերեկը հավասարվում է և դա բոլորս էլ գիտենք մեր աշնանային գիշերը հավասարն է։ Դրա համար էլ պատկերեցին ուրեմն աստղերին կշեռքի տեսքով, որը խորհրդանշում է հավասարություն և արդարություն։ Կշեռքը արդեն դարձավ, այսպես ասեմ, արդարության գործիք։ Առասպելներում կշեռքը պատկանում էր արդարության աստվածուհի Աստերիա կամ Թեմիսին, երևի իմ սեղանին մեկ-մեկ նկատած կլինեք, Ֆեմիդա, ինքը ավելի շատ գտնվում է իմ երկրորդ ալտարում, ով կշռում էր մարդկանց լավ ու վատ արարքները։ Այն երկնքի միակ համաստեղությունն է, որը կենդանի արարած կամ մարդ չէ։ Կշեռքի աստղերի անունների և դրանց գաղտնիքների մասին կխոսենք։ Ուրեմն տեսեք, հին Բաբելոնում Շամաշի դատաստանը, մոտ 3000 տարի առաջ Բաբելոնում այս համաստեղությունը անվանում էին Զիբանու, որը նշանակում է կշեռք։ Այն նվիրված է արևի ճշմարտության և արդարության աստված Շամաշին։ Բաբելոնցիները հավատում էին, որ Շամաշը երկնքից տեսնում է մարդկանց բոլոր ստերն ու արդար արարքները և կշռում դրանք երկնային կշեռքով։ Հին Եգիպտոսում մահացածների սիրտը մահանալուց հետո ուրեմն Անուբիսը դնում էր նժարի վրա, մի կողմում դնում էր մահացածի սիրտը, իսկ մյուս կողմում արդարության և ճշմարտության փետուրը։ Եթե ինչ-ինչ պատճառներով մեղքի ծանրությունից կշեռքը ներքև էր իջնում, սիրտը տալիս էին, ուտում էր գազանը։ Իսկ եթե սիրտը թեթև էր, մարդը գնում էր հավերժական դրախտ։ Հին Չինաստանի դիցաբանության մեջ այս ամեն ինչը մի փոքր այլ է, հեռավոր արևելքում պատկերացումները երկինքը բաժանում էին 4 մեծ կենդանիների։ Կշեռքի աստղը նրանց համար ոչ թե առարկա էին, այլ արևելքի հսկայական կապույտ վիշապի պոչի մի մասն էր համարվում։ Ավելի ուշ նրանք այս համեմատությունը անվանեցին նաև Տյանչեն, որը նույնպես նշանակում է երկնային կշեռք։ Հիմա հասկացաք, թե կենդանակերպի 12 նշանների մեջ կշեռքը ինչ դեր է զբաղեցնում և ինչ միֆոլոգիա ունի։